Հակառակորդը հարցակվել է մեր դիրքերի ուղղությամբ, տվել ենք արժանի հակահարված, ազնագազմի դուխը բարձր է։ Եթե երկրորդ անգամ, հաջորդ անգամ փորձի նույն գործողությունները անի, անակնկալի է գալու։ Առավոտյան հանկարծակի հակառակորդը հարձակվեց մեր դիրքերի վրա, բայց մենք ամուր պաշտպանում ենք մեր հենակետերը, դիրքերը, չենք նահանջում հետ և մինչդեռ պատրաստ ենք պարգարել մեր հայրենիքի համար։ Հակառակորդը իր տանկը մեր թիկունքից եկել է հասել մեր կացարանի մոտ, ԶՀՆ 7-ով 2 BMP-ն խոցել ենք։ Հիմա իրավիճակը նորմալ սահմանը վերահսկում։ Զինվորները սա վերահսկեց, սա հենա մեր վերահսկողության տակ։ Ամեն ինչ վերահսկվում է մեր զինծառայողների կողմից, մեր մարտական դիրքերի պահպանությունը կատարվում է բարձր մակարդակի, եկամենք մեր զինվորների կողքին լինենք, որպեսզի ոչ մի թիսող չտանք մեր թշնամուն։ Կրակ! Ժողովրդին վստահեցնում եմ լինել համբերատար, մեր զինվորները դուխով կանգնեն փոստերին։ Հասած մեր հետ միշտ կանգնացենք, թող մեր ժողովուրդն չմտածի ոչ մի բանի համար։ Հաղթանակը մեր հետ է։